Նիկոլա Տեսլան մարդկության պատմության ամենահերոսական և միաժամանակ ամենաթերագնահատված գիտնականներից մեկն է։ Նրա գյուտերն ու գաղափարները փոխեցին մեր կյանքի ձևը, դարձնելով հնարավոր այն, ինչ այսօր համարում ենք սովորական՝ էլեկտրականություն, անլար կապ, շարժիչներ և տեխնոլոգիական առաջընթաց։ Տեսլան ծնվել է 1856 թվականին, փոքր գյուղում, ներկայիս Խորվաթիայի տարածքում։ Մանկուց նա հետաքրքրվում էր գիտությամբ և երևակայությամբ փորձեր էր անում, ապացուցելով, որ մարդու միտքը անսահման կարողություններ ունի։ Հետագայում նա տեղափոխվեց Ամերիկա, որտեղ սկսեց աշխատել Թոմաս Էդիսոնի ընկերությունում, սակայն նրանց միջև առաջացավ մեծ հակասություն։ Էդիսոնը պաշտպանում էր մշտական հոսանքի համակարգը, իսկ Տեսլան համոզված էր, որ պարբերական հոսանքը շատ ավելի արդյունավետ է։ Ժամանակը ցույց տվեց, որ Տեսլան էր ճիշտ։ Նրա գյուտերից ամենահայտնին Տեսլայի կծիկն է, որը հիմք դրեց անլար հաղորդակցության զարգացմանը։ Նա առաջիններից էր, ով երազում էր աշխարհում անվճար, անսահման էներգիա ապահովելու մասին։ Չնայած կյանքում նա չկարողացավ իր բոլոր գաղափարները իրականացնել։ Տեսլայի տեսլականը դարձավ ժամանակակից տեխնոլոգիայի հիմքը։ Նիկոլա Տեսլայի կյանքը նաև հիշեցնում է, որ մեծ գաղափարները միշտ էլ դժվար ճանապարհներ ունեն։ Նա մահացավ մոռացված և աղքատ, բայց այսօր նրա անունը հնչում է հարգանքով ու երախտագիտությամբ։ Տեսլան թողեց ոչ միայն գիտական ժառանգություն, այլև պատգամ, երբ չդադարել հավատալ սեփական երազանքներին, որքան էլ դժվար լինի ճանապարհը։